Արտաքին ձևավորման և գովազդի վարչությանը զգողական 245 մայրաքաղաքի փողոցների ցուցանակները նոր ձևավորման ցուցանակներով փոխարինելու նպատակով ուսումնասիրել և ներկայացնել առաջարկություն։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթ մենք քննարկեցինք, որ արկա ուրեմն ուղեցույցերը իրենք բավականին թանկարժեք են և ուսումնասիրենք նորերը։ Անկեղծ ասած, այո, մի մեկի արժեքը նախկինում գնահատվել է մոտ 500 000 դրամի չափով և էժան չի, բայց նաև ասեմ, որ դրանք հիմա, որոնք քաղաքում տեղադրված են, մեծ մասը 2013 թվականին ա դեռ տեղադրվել և մինչ օրս որևէ աշխատանք տենց ներկման սպասարկման առանձնապես չի իրականացել և իրանք բավականին լավ վիճակում են և ոչ մի նախադրյալ չկա մտածելու, որ տենց մոտ ապագայում էլ այդպիսի վիճակում չեն լինում, այսինքն այդ ժամանակի մեջ գինվորակ հարաբերակցությամբ նաև այլ քաղաքների փորձը ուսումնասիրելով ես այնուամենայնիվ առաջարկում եմ ևս մեկ անգամ քննարկենք հենց այս տարբերակով շարունակելը, Ա այն պատճառով, որը նշեցի, Բ նաև նորերի տեղադրումը կենթադրի, որ երկու տեսակի տարբեր ուղեցույցեր են քաղաքում ունենալու, որը չեմ կարծում, որ շատ ցանկալի է։ Շատ լավ, հաշվի առնելով, որ այսպես ասած, կյանքի տևողության առումով, որակական առումով դա ձեռնտու տարբերակ է, եկեք 100 նախնական խաչմերուկներում նախաձեռնենք ցուցանակների տեղադրումը հենց այն ցուցանակների, որոնք որ այս պայդրությամբ ունենք քաղաքում։ Չուգունից, չուգուննա, չէ՞։ Հա, դուրս ցուցանակներ։ Հաջորդ։